պատմում, ում հրճակել էինք բանի թագավոր, այո, օգնում է նոր բացահայտումներ անել պանիրների մասին և դեռ շարունակում է միայն թե այսօր, ոչ այս թագավորից, այլ այո, տեսանյութի միջոցով։ Եթե դուք էլ ինպես պանրի սիրահար եք, ապա եկեք հետևիցս։ 6 տարի առաջ Երևանի սրտում գինետների կողքին Սերգեյը բացեց պանրի առաջին և առայժմ միակ մասնագիտացված խանութը։ Առանց համեղ պանրի գինի խմել չի լինում։ Կնոջ հետ որոշեցին լրացնել այդ բացը։ Հիմա 56 տեսակի եվրոպական պանիր են վաճառում՝ գույնով, ձևով, կարծրությամբ ու նշանակությամբ տարբերվող։ Ու սկսեցինք կտրել, ճիշտ համադրությունների մասին պատմել և մեր հաճախորդները փրփրուն գինի խմելուց նախընտրում են բրի տեսակի ֆրանսիական պանիրը, սա է բրին, կարծում եմ բոլորը գիտեն, կրեմային պանիր է, որը պատված է սպիտակ բորբոսով, շատ սիրված է, պանիր է, որը իր հետքն է թողել Ֆրանսիայի պատմության մեջ։ Կա պանիր կարծր տեսակ, որը հնեցվել է 12 ամիս շվեցարական գրուերնե, կա ալպիական պանիր, որը պատված է օրիգանոյով, գրավիչ է իր արտաքին տեսքով, կան պանիրներ, որոնք ունեն կտրման հատուկ ձև, որը 7 դար արտադրում են Շվեցարիայի վանականները, կտրատվում են այսպիսի պանրային ծաղիկներ։ Մեր ոչխարի պանիրը կամ մեր չանախ լորին կամ մոթալը դրանից ավելի համով ու լավ բան երբևէ չկա չի լինելու, սակայն այդ պանիրները ամենօրյա ուտելու ճաշին նախաճաշի պանիրներ են, ոչ ժամանցային, իսկ եվրոպական պանիրները դրանք դեսերտային պանիրներ են, որոնք ճիշտ համադրելով ձևավորել են մշակույթ, սակայն Հայաստանում այդ մշակույթը չկա։ Բոլոր ժամանակներում պանիր նվիրելը Եվրոպայում համարվել է արժեքավոր նվեր։ Նույնիսկ Վիկտորիա Թագուհու հարսանիքի առիթով 500 կիլոգրամանոց պանրի գլուխ են նվիրել։ Հիմա մեզ մոտ ներկայացված է թագավորական պանիր, այս պանիրը օֆիցիալ մատուցվում է Նիդերլանդների թագավորական ընտանիքում։ Բոլոր պաշտոնական ճաշկերույթներին մատուցվում է այս պանիրը, բայց դրա համար հարկավոր չէ գնալ Նիդերլանդներ, կարելի է գալ մեզ մոտ և մենք կհյուրասիրենք։ Գիտնականների գնահատմամբ պանրի համաշխարային շուկան գերազանցում է թեյի, սուրճի, կակաոյի և ծխախոտի արտադրությունը միասին վերցրած, իսկ ամենաշատ սպառվող պանիրը մոցարելան է։ Միշտ ասում եմ, Երանի են մարդուն, ով կարողանում է հենց այդ պահին կտրված պանրից անել համտես, համեցեք և փորձեք։ Քիչ-քիչ թագավոր է զգում։ Հետաքրքիր փաստ է, որ Իտալիայում կան բանկեր, որոնք որպես գրավ ընդունում են թանկարժեք պանիր։ Գուցե նման պանիր գտնեք նաև այս խանութում։ Պանրի սիրահարների համար Սերգեյն ինչ էր ասես, որ չի մտածել։ Նաև մատուցում ենք օրիգինալ կերակրատեսակներ, դրանցից մեկն է կարբոնարա շոուն, որը մենք միշտ կազմակերպում ենք։ Այստեղ պաստան պատրաստում են հենց պարմեջանո ռեջանո պանրի մեջ, սպիրտով հալեցնելով պանրի վերին շերտը։ Այդ ամենը կատարվում է, կարծում սիմվոլիկ է հենց Բուխարու կողքին, շատ ռոմանտիկ միջոցառումներ ենք ստեղ ունենում, այսօր ուղակի պաստա մատուցելով ոչ մեկին չես զարմացնի, սակայն հանրային վայրերում հարկավոր է շոու, դուխով, ոնց ա տունը, որովհետև եթե մի բանը սելֆի չես արել, ուրեմն նման բան տեղի չի ունեցել։ Պանրի սիրահարներն իրենց ձեռքով են պատրաստում այս համեղ պաստան։ Հիմա վերցնում ենք մեր պաստան և սկսում ենք տարածել, ես էլ քեզ կօգնեմ, հալեցրած շերտը վրայից հանում ենք ու պատկերացնում եք հիմա ինչ ա կատարվում, ես ամբողջ շերտը խառնվում է մեր պաստայի հետ։ Եվ մատուցենք մեր հյուրերին։ Ահա և պատրաստ է մեր ֆենոմենալ պաստան, որը պետք է ճիշտ համադրել կարմիր գինու հետ, ձեզ բարի ժամանց։ Շնորհակալություն։ Ցանկացած պանրային համադրության մեծ սիրահար եմ, վստահաբար կարող եմ ասել, որ քաղաքի լավագույն պաստանները, պանրային տախտակները ու չիզքեյքները
հենց այստեղ են։ Կարելի ասել պանրի խելահեղ սիրահարը, փափուկ ու նուր փամերից մինչև կծու և նույնիսկ թիմքին անսովոր թվացող համերի, իսկ այստեղ բոլոր տեսակի պանիրների համադրություն կարելի է գտնել։ Կան մարդիկ, ովքեր ասում են սեղանին պանիր լինի, մոտիկ չեն գալիս, սակայն այսօր այն օրն է, որ մոռանում ենք այդ սկզբունքները և առանց պանիր սեղանին չենք մոտենում։ Շատ համեղ էր, Սերգեյ, շնորհակալություն։ Մենք անպայման քեզ հյուր կգանք շուտով։